Արցախում ժամը 18-ն է։ Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփանակերտն է խոսում հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի հունվարի 15-ի հիմնական թողարկումն է։ Տաղավարում Էրիկ Հակոբյանը, բարի երեկո, այս թողարկմանը լսեք։ Բավականին մեծածավալ ճանապարհաշինական աշխատանքներ են իրականացվել, փորձեմ մի քանի գյուղեր թվարկեմ, որոնք 2021 թվականին ճանապարհները մայրուղուց դեպի գյուղ տանող ճանապարհներն արդեն ասֆալտապատվել են։ Ենթակառուցվածքների վերականգնում, ինչ ենք հասցրել անել անցած 1 տարվա ընթացքում։ Հիմա իրանք վարում են ինֆորմացիոն պատերազմ։ Այդ ինֆորմացիոն պատերազմը եղել է եւ 5 տարի առաջ, եւ 10 տարի առաջ, եւ հիմա շարունակվում է, որի ականատեսնենք մենք ամեն օր նույն Ալիևի հայտարարությունները, գրեթե ամեն օր, որը անում է, դա ինֆորմացիոն պատերազմ։ Քարտեզագրական պատերազմ կամ քարտեզակռիվ Հայաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ։ Վիկիպեդիան վայրը, որտեղ կարող է զարգանալ ու զարգացնել քո ունտությունները, զարգացնել քո վերլուծական ու քննադատողական մտածողությունը, քո ստեղծարար միտքը։ Վիկիպեդիայում խմբագիրները տարբեր թեմաներ են ընտրում, տարբեր նախասիրություններ ունեն։ Ստեփանակերտի Վիքիակումբը 7 տարեկան է։ Այս եւ այլ թեմաների մասին մանրամասն Արցախ լրատվականի առաջիկա ռոպեներին։ Նախորդին ադրբեջանական կողմում հայտնված Բերձորի 69-ամյա բնակիչն այս պահին դեռ չի վերադարձվել, սակայն պայմանավորվածություն կա, որ օրվա ընթացքում կվերադարձվի։ Տեղեկությունը Նյուսեյմին հայտնել է Բերձորի քաղաքապետ Նարեկ Ալեքսանյանը։ Նա նշել է, որ քաղաքացին պատերազմից առաջ բնակվել է Ղազարապատ գյուղում, որն անցել է ադրբեջանցիների վերահսկողության տակ։ Ավելի վաղ Արցախի հանրապետության ԱԱՑ-ն հայտնել էր, որ հունվարի 14-ին ժամը 15-ին Բերձոր քաղաքի 69-ամյա բնակիչ Անդրանիկ Հրանտի Ալեքսանյանը մոլորվելու հետևանքով հայտնվել է ադրբեջանի զինված ուժերի հսկողության տակ գտնվող տարածքում եւ վերցվել արգելանքի։ Դեպքի մասին տեղեկացվել է ռուս խաղաղապահներին։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից տեղեկացնում են, որ վերսկսվել են ռազմական գործողությունների ընթացքում զոհված անհետ կորած զինծառայողների, ինչպես նաև քաղաքացիական անձանց աճյունների որոնողական աշխատանքները։ Երեք աշխատանքներ են իրականացվել Վարանդայի շրջանում, որոնումներն արդյունք չեն տվել։ Ծառայության հաղորդմամբ զինադադարից հետո առ այսօր տարհանվել է ընդհանուր 1705 աճյուն։ Արցախի Հանրապետության պետական նախարար Արտակ Բեգլարյանն այսօր ընդունել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանին։ Այս մասին հայտնում են նախարարի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնից։ Արտակ Բեգլարյանը բարձր է գնահատել միջազգային ատյաններում հայերի իրավունքների պաշտպանությունն ուղղված Հայաստանի ներկայացուցչի աշխատանքը, ներկայացրել Ադրբեջանի վարած ագրեսիվ և հայատյաց քաղաքականության պատճառով Արցախի բնակչության իրավունքների կոպիտ խախտումները։ Արցախի պետական նախարարն ընդգծել է, որ հանրապետության առաջնահերթությունները եւ բնակչության իրավունքները անհրաժեշտ է իրավական գործընթացների առանցքում պահել։ Երկուստեք շեշտադրել են շփումների հետագա շարունակման եւ Արցախի բնակչության իրավունքների պաշտպանության ուղղված համատեղ քայլերի իրականացման անհրաժեշտությունը։ Արցախյան երրորդ պատերազմի ընթացքում էական վնասներ են կրել հանրապետության գրեթե բոլոր ենթակառուցվածքները, որոնց վերականգնումը դարձավ կառավարության գերխնդիրը։ Անցած 1 տարվա ընթացքում այս ուղղությամբ կատարվածի եւ ապագա անելիքների մասին Սրփուհի Վանյանը զրուցել է Արցախի հանրապետության քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանի հետ։ Ենթակառուցվածքների վերականգնումն Արցախի կառավարության խնդիրներ ոչ միայն պատերազմից հետո, այլև պատերազմի ողջ ընթացքում՝ կապ, էլեկտրամատակարարում, գազամատակարարում, ջրամատակարարում ճանապարհներ, հրետակոծված ու թշնամու կողմից անընդհատ թիրախավորվող ենթակառուցվածքներն արագ վերականգնվում էին պատկան մարմինների արագ արձագանքման ու համագործակցության շնորհիվ։ Պիտի խոստովանենք, որ պատերազմից հետո կարճ ժամանակ անց մայրաքաղաքում ու մեր հսկողության տակ մնացած մյուս բնակավայրերում պատերազմի հետքեր նարագորեն վերացվում էին, բայց կային նաև խնդիրներ, որոնց լուծումը տևական ժամանակ էր պահանջում։ Թշնամու վերահսկողության տակ մնացած կարևոր ենթակառուցվածքների փոխարեն նորերը կառուցելու անհրաժեշտություն կար։ Քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանի հետ խոսել ենք այն ամենի մասին, ինչ հասցրել են անել անցած 1 տարվա ընթացքում։ Ճանապարհաշինությունն առանցքայինն է։ Բավականին մեծածավալ ճանապարհաշինական աշխատանքներ են իրականացվել, փորձեմ մի քանի
գյուղեր թվարկեն, որոնք 2021 թվականին ճանապարհները մայրուղուց դեպի գյուղ տանող ճանապարհներն արդեն ասֆալտապատվել են եւ որոնք ընթացքի մեջ են։ Բարեկարգվող ճանապարհների ցանկը երկար թվարկում է քաղաքաշինության նախարարը։ Բերթաձոր, Կարմիր շուկա, Հիլիս, Մարտակերտ, Ճանկաթաղ, Հորաթաղ, ծանոթ բնակավայրեր, որտեղ եղել ենք տասնյակ անգամներ եւ երազել այնտեղ տանող ճանապարհները բարեկարգ տեսնելու մասին։ Մայրուղուց մաղավոզը ճանապարհը ասֆալտապատվել է։ Հաթերք ակնաբերդ մայրուղի միացնող հատվածը ավարտելու են 2022 թվականին։ Զարդախաչ համայնքի ճանապարհը ավարտված է։ Հարությունագոմերը ավարտված է, Կոճողոտը ավարտված է, Առաջաձորը ավարտված է, Խնձերիստան ավարտված է, Հիլիսը ավարտված է։ Դեպի դարավ տանող ճանապարհը մայրուղուց նույնպես համայնական հիմնադրամի միջոցներով կառուցվում է, որը նույնպես ավարտվել է 2022 թվականին։ Ստեփանակերտից Լեռնավան Այգեստան ճանապարհը Խնածախավոլի նույնպես ասֆալտապատվել է ընթացիկ տարում։ Կարմիր շուկա դեպի Հիրհեր գյուղը ավարտված է, Ծովատեղ Խերխան ճանապարհը նույնպես ավարտված է, Քերթ տանող ճանապարհը ավարտված է։ Տեղին կլինի նշել, որ պատերազմից հետո բնակարանաշինությանը զուգահեռ կառավարությունը մեծացավալ ծրագիր է մշակել նաև ճանապարհների վերակառուցման եւ բարեկարգման մայրուղիների ընդլայնման ուղղությամբ, ասում է զրուցակիցս, քանի որ երկուսն էլ նույն ռազմավարական հարթության վրա են գտնվում։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Թշնամու տիրապետության տակ է մնացել Ստեփանակերտ-Մարտակերտ ավտոճանապարհը, տարեսկզբից տրվել է Մարտակերտ, Ներքին Հորաթաղ, Ծաղկաշեն, Վարդազոր, Ճանկաթաղ, ներհանրապետական նշանակության մայրուղու շինարարության մեկնարկը։ Խոստանում են, որ այն կշահագործվի 2022 թվականին եւ հնարավորություն կտա Ստեփանակերտ-Մարտակերտ ճանապարհի երկարությունը կրճատել 25 կիլոմետրով։ Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից իրականացվող ճանապարհաշինական ծրագրերը այն ամենաանդգրկուն ծրագիրն է։ Ամենախոշոր ճանապարհաշինության ծրագիրը Մարտակերտից Ներքին Հորաթաղ, Ճանկաթաղ, Մայրուղին է, որը նույնպես 2023-ին ավարտվելու է իրականացումը համահայկական հիմնադրամի միջոցներով։ Ճանապարհների բարեկարգումը մեր գլխավոր մտահոգություններից է, ասում է նախարարը, որովհետև շնացնելն էլ պայքարի ձև է, գուցե ամենաարդյունավետ ձևը։ Սրփու Հիվանյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք Արցախ լրատվականի հիմնական թողարկումը։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է, որ ի թիվս կենսաթոշակների, պետական նպաստների եւ այլ սոցվճարների չափերի բարձրացման 2022 թվականի հունվարի 1-ից բարձրացումներ են կատարվել նաեւ ուժային մարմիններում աշխատող անձանց կենսաթոշակների չափերում։ Մասնավորապես ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության եւ արտակարգ իրավիճակների պետական ծառայության զինծառայողների աշխատավարձերի գործակիցների բարձրացման միջոցով միջինը շուրջ 17%-ով ավելացել են նաեւ նրանց կենսաթոշակների չափերը։ Իսկ պաշտպանության բանակի զինծառայողների կենսաթոշակների չափերի բարձրացումը տեղի է ունեցել ամսական 25,000 դրամ հավելավճարի տրամադրման տեսքով։ Իրավական ու տեխնիկական մի շարք ընթացակարգերով պայմանավորված միայն նշված խմբերի անձանց կենսաթոշակները հունվար ամսում վճարվում են 2021 թվականի չափերով, որպեսզի վճարումների հետ կապված ուշացումներ չլինեն, իսկ փետրվար ամսում կվճարվի բարձրացված չափով ներառյալ հունվարին չվճարված հատվածը։ Արցախի տեղեկատվական շտաբն է տեղեկացնում։ Մոսկվայում 3 տեղի է ունեցել Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչներ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանի եւ ԱՄՆ-ում Թուրքիայի նախկին դեսպան Սերդար Քլչիի հանդիպումը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության հաղորդմամբ կառուցողական մտնոլորտում կայացած առաջին հանդիպման ընթացքում հատուկ ներկայացուցիչներն իրենց նախնական մտքերն են փոխանակել Հայաստանի եւ Թուրքիայի միջև երկխոսության միջոցով կարգավորման գործընթացի վերաբերյալ։ Կողմերը համաձայնել են շարունակել լիարժեք կարգավորման ուղղված բանակցությունները առանց նախապայմանների։ Երկրորդ հանդիպման ամսաթիվն ու վայրը կորոշվի պատշաճ ժամկետում դիվանագիտական ուղիներով։ Թուրքիայի հետ երկխոսություն սկսելու հարցերով Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչները Մոսկվայում կայացած բանակցություններից հետո պայմանավորվել են երկխոսություն վարել կառուցողական եւ ապակաղաքականացված ձևով ընդհանուր եզրեր գտնելու համար։ Այս մասին ասվում է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունում։ Պայմանավորվածությունը ձեռք բերվել շարունակել ընդհանուր հատման կետերի որոնումները, որոնք կաշխատեն Իշահ երկու երկրների ժողովուրդների Իշահ տարածաշրջանի կայունության եւ տնտեսական բարգավաճման, ասված է գերատեսչության հաղորդումը։
հաղորդագրությունում։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը ևս հայտարարություն է տարածել Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչների առաջին հանդիպումը, որակելով դրական և կառուցողական։ Չնայած ընդհանուր սահմանին, Հայաստանի և Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերություններ չկան։ 2009 թվականին Ցյուրիխում երկու երկրների արտգործնախարարները ստորագրեցին դիվանագիտական հարաբերությունների հաստատման և հարաբերությունների սկզբունքների մասին արձանագրություններ, սակայն այդ փաստաթղթերը կողմերի կողմից չվավերացվեցին։ 2018 թվականի մարտի 1-ին Հայաստանը հայտարարեց արձանագրությունները չեղյալ հայտարարելու մասին։ Եվրամիությունը ողջունում է Հայաստանի և Թուրքիայի պատրաստակամությունը աշխատելու երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման և այդ նպատակով հատուկ ներկայացուցիչներ նշանակելու ուղղությամբ։ Այս մասին հայտարարություն է տարածել Եվրամիության արտաքին հարաբերությունների ծառայության խոսնակ Պետեր Ստանոն։ Հատուկ բանակցների առաջին հանդիպումը կարևոր քայլ էր և Եվրամիությունը խրախուսում է և Թուրքիային, և Հայաստանին հետագա ջանքեր գործադրել այս ուղղությամբ։ Հարաբերությունների կարգավորման ուղված ցանկացած հետագա կոնկրետ քայլ լավ նորություն կլինի տարածաշրջանային կայունության, հաշտեցման ու տնտեսական զարգացման հեռանկարների համար, ասել է Պետեր Ստանոն։ Հայտարարությունում նշվում է նաև, որ Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորումը առանցքային նշանակություն ունի Եվրամիության համար երկու երկրների հետ հարաբերություններում։ 2014 թվականից ի վեր Եվրամիությունը ավելի քան 4.5 միլիոն եվրո է տրամադրել այն նախագծերին, որոնք նպատակ ունեն 5 նախապատրաստել հարաբերությունների կարգավորման համար մի շարք ոլորտներում, ինչպիսիք են տնտեսությունը, մշակույթը, կրթությունը և հաղորդակցության փոխանակումը։ Եվրամիությունը պատրաստ է հետագա աջակցություն ցուցաբերել հարաբերությունների կարգավորման ուղղված հնարավոր լրացուցիչ քայլերին, նշված է Եվրամիության արտաքին հարաբերությունների ծառայության խոսնակի հայտարարությունում։ ՆԱՏՕ-ն ողջունում է Հայաստանի և Թուրքիայի հատուկ բանակցների հանդիպումը Մոսկվայում։ Այս մասին Թվիտերի իր միկրոբլոգում գրել է Կովկասում և Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինան։ ՆԱՏՕ-ն աջակցում է Երևանի և Անկարայի հարաբերությունների կարգավորմանը, ինչը կօգնի տարածաշրջանում կայունություն ապահովմանը։ «Մենք խրախուսում ենք Հայաստանի և Թուրքիայի հետագա ջանքերի գործադրումը», նշել է Կոլոմինան։ Հայաստանի և Թուրքիայի ու Ադրբեջանի միջև ընթացող պատերազմներին ավելացել է նաև Քարտեզագրականը։ Մասնագետներն ասում են, սա ժամանակակից հիբրիդային պատերազմի տարերից մեկն է և այս կերպ փորձում են հարվածել ինքնությանը։ Վերջերս Ադրբեջանը դիմել էր Google ընկերությանը, պահանջելով թվային քարտեզներից հեռացնել Արցախի հայկական տեղանունները։ Քաղաքագետը խորհուրդ է տալիս էմոցիոնալ արձագանքներից անցնել համաժեք հակազդման քայլերի։ Ռադիոլուրի մեր գործընկեր Աննա Հարությունյանի ռեպորտաժը։ Ադրբեջանն ու Թուրքիան տարիներ շարունակ Հայաստանի դեմ հիբրիդային նաև ինֆորմացիոն պատերազմ են վարում, իսկ դրա կարևոր բաղադրիչներից մեկը քարտեզագրական պատերազմն է, արձանագրում է քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։ Սա ըստ նրա առաջին հերթին ինքնության պատերազմ է։ Հիմա իրանք վարում են ինֆորմացիոն պատերազմ։ Այդ ինֆորմացիոն պատերազմը եղել է եւ 5 տարի առաջ, եւ 10 տարի առաջ, եւ հիմա շարունակվում է, որի ականատեսնենք մենք ամեն օր նույն Ալիևի հայտարարությունները, գրեթե ամեն օր, որը անում է, դա ինֆորմացիոն պատերազմ, չէ՞։ Եվ այս քարտեզները դա էլ ձևեր են այդ հիբրիդային պատերազմի, ես դա կապում եմ ինքնության հետ։ Ադրբեջան նորերս դիմել էր Google ընկերությանը, պահանջելով թվային քարտեզներից հեռացնել Արցախի հայկական տեղանունները։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանն էլ իր հերթին նամակ էր հղել Google ընկերությանը, հորդորելով չտրվել ադրբեջանական սադրանքներին, անտեսել ադրբեջանի կողմից ներկայացված հիմնազուրկ պահանջները։ Պաշտպանն իր նամակում նշել էր, որ ադրբեջանի այդ ջանքերը Արցախի ժողովրդին հայրենիքից զրկելու, Արցախի հայկական ինքնությունը մերժելու, ադրբեջանական երկարամյա քաղաքականության դրսևորումներ են։ Տեղանունները ծառայում են որպես տարածաշրջանային մշակույթի խորհրդանիշներ և այդպիսով արտացոլում են տվյալ վայրի պատմությունն ու միջավայրը։ Քարտեզներից հայկական տեղանունները հանելու ադրբեջանի պահանջը ոչ այն լինչ է, քան քարտեզների վրա իր համար ցանկալի իրականություն ստեղծելու փորձ, նշել էր Գեղամ Ստեփանյանը։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյան. Եթե օրինակ նույն Ստեփանակերտի անունը փոխվում է, կոպիտ ասած դառնում է Հանքենդի, վաղը մենք էլ չենք էլ հասկանա այդ որ քաղաք։ Այդ այո հիբրիդային պատերազմի կարևորագույն մասն է, ու իրանք այդ պատերազմը վարում են, տանում են, որ մենք կորցնենք մեր ինքնությունը։ Ես մյուսը ձեզ ասեմ, նույն պատերազմ վարում է Թուրքիան, կամ Արարատ լեռան այդ նկարները հանել մեր տարբեր պաշտոնական տեղերից, հա՞, Մասիսարա։ Ինչու, քանի որ դա խփում է մեր ինքնությանը։
Քարտեզներից հայկական անունները հերացնելու ադրբեջանական պահանջը հերահար նպատակներ ունի՝ տարիներ անց ցույց տալու, որ այդ տարածքները երբեք հայկական չեն եղել, ասում է գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր դոկտոր Քարտեզագետ Ռուբեն Գալչյանը, հիշեցնելով Նախիջևանի նախադեպը։ Կարևորը այն է, ինչքան է սփռվում այդ տեղեկությունը, լինի նույնիսկ դակերտ տեղեկություն, եթե շատ է տարածվում, աստիճանաբար ժողովրդի մտքում դա դառնում է իրականություն։ Ինչպես որ Ադրբեջանում ընդհանրապես չգիտեն, որ այդ երկիրը 1918 թվին է հիմնվել և այդ անունը ընդունել, այդ շրջանում նման երկիր գոյություն չի ունեցել։ Իսկ գրգռի քարտեզները, քանի որ շատ են տարածվում ամբողջ աշխարհով մեկ, դրանք կարևորություն ունեն այդ տեսակետից, որ իրական անունները ինչքան կարելի է պահպանեն իրենց վրա։ Գալչյանը նկատում է, Google ընկերությունը մինչև այս պահը որպես կանոն բալանսավորված քաղաքականություն է վարել և տարբեր դեպքերում ադրբեջանական անվանումների հետ հրապարակել նաև հայկական անունները։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյան. Առաջարկում եմ արտգործնախարարությունում մտցնել այդպես նոր հաստիկ՝ դեսպամ դիջիտալի հարցով, թվային այդ քաղաքականության հարցով, որը ուղղակիորեն ի պաշտոն է արձագանքի այդ հարցերի, պատասխաններ տա Google-ի, Netflix-ին, ուղարկի բացատրություններ տա։ Գիտեք, այնտեղ լիքը նյուանսներ կան, պատմական նյուանսներ կան, ռեալությունների նյուանսներ կան, այդ մենք կարող ենք հիմա դատողություն անել, վրդորվել, դժգոհել ադրբեջանից, բայց այստեղ պետք է պատմական աշխատանք տարվի։ Օրերս թուրքական իշխանամետ Յենիաքիթ թերթը ստորություն էր անվանել ամերիկյան Netflix ընկերության կողմից ցուցադրվող բազմասերիանոց ֆիլմերից մեկում օգտագործված քարտեզը, որում Հայաստանը ներկայացված է եղել իր պատմական սահմաններով, ներառելով Թուրքիայի ներկայի տարածքը։ Հարևան երկրում սա համարել էին Թուրքիայի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության թիրախավորում, ինչի համար, ըստ թուրքական մամուլի, Netflix-ի դեմ ամենածանր պատժամիջոցները պետք է կիրառվեն։ Գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր դոկտոր քարտեզագետ Ռուբեն Գալչյանը հիշեցնում է, Թուրքիան բազմիցս ապացուցել է, որ խիստ ցավագին է արձագանքում բոլոր այն դեպքերին, երբ քարտեզներում Թուրքիայի այժմյան տարածքի վրա հայկական որևէ տեղանուն է նշվում։ 5 եվրոպական բոլոր քարտեզների վրա, Վանից մինչև Ղարաբաղի շրջանի վրա Հայաստան է գրված։ Նույնիսկ այն ժամանակ, որ Հայաստանը որպես անկախ պետականություն գոյություն չուներ, բայց քանի որ հայ ժողովուրդն էր ապրում, դրանց վրա գրված էր Արմենիա։ Այդ աշխիր քարտեզներ կան նաև 16-րդ դարից մինչև 20-րդ դար, որ երկրների կայսությունների անունը գրված է՝ ռուսական կայսություն, օսմանյան կայսություն, պայսրական կայսություն, և դրանց սահմանները գծված է, բայց այդ սահմաններին վրայով անցող երկար գիծկա, որ Հայաստան անունն է գրված նույնպես նրա վրա, քանի որ այդ հայերն են ապրում և պատմակորեն եղել են Հայաստանը։ Դա ընդունված է, երբ որ ժողովուրդը ապրում է այդտեղ, անունը գրվում է, բայց դրա ճանապարհն է Թուրքիան գտավ, որ ցեղասպանության միջոցով հայերին վերացնի իր տարածքից, որ իր արևելյան տարածքի վրա Հայաստան անունը չգրվի այլևս։ Ֆեյսբուքյան շուրջ 5000 հետևորդ ունեցող թուրք պրոֆեսորն իր ֆեյսբուքյան էջում հրապարակել է Բեռլինում տպված պատմական մեկ այլ քարտեզ, որտեղ առանձնանշված են մեծ հայքը և փոքր հայքը, որոնք զբաղեցնում են ներկայիս Թուրքիայի Հանրապետության տարածքների զգալի մասը։ Լրատվամիջոցները նկատել են, որ հավանաբար թուրք պրոֆեսորը մեծ խիզախություն ունի, քանի որ ինչպես հայտնի է, ազգայնական շրջանակներն ու նույն հոսանքի մամուլը։ Շարունակում ենք Արցախ լրատվականի հիմնական թողարկումը։ Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհուրդը հունվարի 13-ին հայտարարություն է տարածել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, Ֆրանսիայի նախագահի հանրապետական թեկնածու Իլ դ Ֆրանս ռեգիոնի նախագահ Վալերի Պեկրեսին ուղված սպառնալիքների մասին։ Ալիևը հայտարարել էր, որ Ադրբեջանը տեղյակ չի եղել Վալերի Պեկրեսի Լեռնային Ղարաբաղ այցելության մասին, սակայն իմանալու դեպքում ակնհայտ է, որ թույլ չէր տա նրան լքել Լեռնային Ղարաբաղը։ CCAF-ը մասնավորապես կոչ է արել Ֆրանսիայի իշխանություններին Ադրբեջանից բացատրություն և ներողություն պահանջել նախագահական ընտրությունների թեկնածուի հասցեին այսպիսի ահաբեկող հայտարարության վերաբերյալ և դրանք չստանալու դեպքում ետ կանչել իր դեսպանին Բաքվից և արտաքսել Ֆրանսիայից Ադրբեջանի դեսպանին։ Կորոնավիրուսի տվյալների մասին։ Արցախում կորոնավիրուսային հիվանդության 6 նոր դեպք է գրանցվել, կատարված 65 թեստավորումից։ Առողջապահության նախարարության հաղորդմամբ կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 45 վարակագիր։ Բժիշկները 10 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 22-ինը ծանր։ Թեթև ձևերը բուժում են ստանում ամբուլատոր պայմաններում։ Նախարարությունից նշում են, որ հունվար ամսին իրականացվել է 821 քաղաքացու հետազոտություն, որից 61-ի մոտ արձանագրվել է թեստի դրական պատասխան։ Հանրապետության առողջապահության
Պաշտպանության նախարարությունը կրկին հորդորում է հետևել ցուցումներին նոր բռնկումներից խուսափելու եւ օր առաջ կորոնավիրուսային վարակը հաղթահարելու համար։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի վարակման 293 նոր դեպք 5635 թեստավորումից։ Գրանցվել է մահվան 3 դեպք, առողջացել է 106 քաղաքացի։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունից հայտնում են, որ Արևիկ բուժմիավորումում հունվարի 17-ից 21-ը նյարդաբանական խորհրդատվություններ կիրականացնեն Արաբկիր բուժմիավորման նյարդաբանության և էպիլեպտոլոգիայի ծառայության ղեկավար Բիայնա Սուխուդյանը և նյարդաբան Մանե Թադևոսյանը։ Լրացուցիչ տեղեկությունների համար կարող եք դիմել Արևիկ բուժմիավորում կամ զանգահարել 047 94 55 01 հեռախոսահամարով։ 2001 թվականի այս օրը աշխարհում ստեղծվեց առաջին համացանցային հանրագիտարանը, որը ներկայումս ամենաօգտագործվող հանրագիտարանային կայքն է։ Ավելի քան 30 միլիոն հոդվածներից 289,869-ը հայերեն են։ Վիկիպեդիայի կամավորների բանակին Արցախից անդամագրվել են 7 տարի առաջ։ Ստեփանակերտի Վիքիակումբը բացվել է 2015 թվականին։ Այսօր այնտեղ է եղել նաև իմ գործընկեր Անիա Բաղյանը։ Անծանոթ բար արտահայտություն կամ տերմին լսելու դեպքում մեր ծնողները ժամանակին բացում էին հաստափոր բառարաններ ու հանրագիտարաններ։ Մեզ օգնության է գալիս Վիկիպեդիան։ 21 տարի առաջ կամավորների մի խումբ Ջիմի Վալսի եւ Լարի Սանգերի գլխավորությամբ է սկսել Վիկիպեդիայի նախագիծը։ Կարճ ժամանակում կամավորների բանակը համալրվեց։ 7 տարի առաջ էլ նախագծին կամավորագրվեցին Արցախից։ Այսօր կարևոր աշխատանք Ստեփանակերտի Վիկիակումբում կատարում են հիմնականում դպրոցահասակ երեխաները։ Ես Անիտան եմ, այցելում եմ Վիքի 3 ամիս։ Վիկիպեդիան դա շատ կարևոր հարթակ է ամբողջ աշխարհում, ինչպես նաև Արցախում եւ Հայաստանում տեղեկություն ստանալու համար հայերեն լեզվով։ Մենք այստեղ հոդվածներ ենք բարելավում Արցախի գյուղերի, շրջանների քաղաքների մասին, ինչպես նաև թարգմանում ենք հոդվածներ մեր նախասիրությամբ եւ ամեն ինչ պատրաստ լինելուց հետո այն ստուգվում է, հետո նոր տեղադրում են կայք։ Հիմա Ստեփանակերտի Վիքիակումբի գլխավոր նախաձեռնությունն Արցախի գյուղերի մասին հոդվածների բարելավումն է։ Անցած 3 ամսվա ընթացքում նրանք խմբագրել ճշգրտումներ են կատարել 30 հոդվածում։ Դեկտեմբերի ամսում Անիտան շատ հոդվածներ ու թարգմանություններ է արել, իր ամենաընթերցված հոդվածը Խաչմաչ գյուղի մասին է։ Ինձ դա շատ մեծ ոգևորություն տվեց, որպես ես ավելի շատ գրեմ, բարելավեմ Արցախի գյուղերի մասին հոդվածները, քանի որ հիմնականում պատերազմից հետո դա ավելի արդիական է, ավելի կարևոր է մեզ համար։ Ստեփանակերտի Վիքիակումբի համակարգող Սոֆի Աբրահամյանը կարծում է, որ Արցախում ոչ ֆորմալ կրթությունը կարելի է լրացնել Վիկիպեդիայի օգնությամբ։ Վիկիպեդիան վայր է, որտեղ կարող ես զարգանալ ու զարգացնել քո ունտությունները, զարգացնել քո վերլուծական ու քննադատողական մտածողությունը, քո ստեղծարար միտքը։ Վիկիպեդիայում խմբագիրները տարբեր թեմաներ են ընտրում, տարբեր նախասիրություններ ունեն, և ես, եթե անհրաժեշտ է լինում, նրանց ուղղորդում եմ այս գործում։ Ստեփանակերտի Վիքիակումբը տարբեր ավանդույթներ ունի։ Օրինակ, ամսական ընտրում են մեկ երկիր ու հավաքում տեղեկություններ այդ երկրի քաղաքական ու տնտեսական մշակութային ոլորտից, ուսումնասիրում նրանց հեղինակավոր գրողների, երգիչների, դերասանների կյանքն ու գործնեությունը։ Մյուս ավանդույթը մասնակիցներին ոգևորելու հատկություն ունի, պատմում է ակումբի ամենափոքր կամավոր Անգելինա Հայրյանը։ Ըստ մեր ավանդույթի, ակտիվ կամավորները պարգևատրվում են լավագույն խմբագիր կոչումով և ստանում են գիրք։ Այդ կոչումներին արժանացել եմ նաև ես և ստացել Սուրբ Ծննդյան հրեշտակ գիրքը։ Ստեփանակերտի Վիքիակումն իր շուրջն է հավաքել ավելի քան 18 կամավորների, համակարգիչների պակաս ունեն, հերթափոխով են այցելում ակումբ, այսօր էլ 8 հոգով են նշելու Վիկիպեդիայի համաշխարային օրը։ Անիա Բաղյան, Արցախ լրատվական։ Անցնենք միջազգային լրահոսին։ Միացյալ Նահանգները և ՆԱՏՕ-ն պատրաստ են կրկին հանդիպելու Ռուսաստանի հետ և հավատարիմ են դիվանագիտության և փոխադարձ երկխոսության շարունակմանը։ Այս մասին հայտնել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Նետ Պրայսը, ամփոփելով պետքարտուղար Էնթոնի Բլինքենի և ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Ենս Ստոլտենբերգի հեռախոսազրույցը։ Միացյալ Նահանգներն ու ՆԱՏՕ-ի իր դաշնակիցները միասնական են դիվանագիտական ճանապարհով առաջ ընթանալու հարցում, նշել է Պրայսը, կոչ անելով Ռուսաստանին քայլեր ձեռնարկելու Ուկրաինայի հետ սահմանին լարվածության ուլացման ուղությամբ։ ԱՄՆ-ի և Ռուսաստանի ներկայացուցիչների միջև խորհրդակցությունները տեղի են ունեցել հունվարի 10-ին Ժնևում, իսկ հունվարի 12-ին Բրյուսելում տեղի է ունեցել Ռուսաստան-ՆԱՏՕ խորհրդի նիստը։
Ուկրաինան եւ Վրաստանը կդառնան Հյուսիսատլանտյան Դաշինքի ՆԱՏՕ-ի անդամ։ Վերջնաժամկետ չի սահմանվել։ Այս մասին երեկ La Repubblica թերթում հրապարակված հարցազրույցում ասել է գազմակերպության գլխավոր քարտուղար Ենս Ստոլտենբերգը։ Ուկրաինան արդեն դիմել է միանալու համար եւ որոշել են աշխատել այդ ուղությամբ, աջակցելով նրա բարեփոխումներին, օգնելով արդիականացնել զինված ուժերը մեր չափանիշներին համապատասխան։ 2008 թվականին որոշել ենք, որ Ուկրաինան եւ Վրաստանը կդառնան ՆԱՏՕ-ի անդամ, սակայն չենք նշել, թե երբ, ասել է Ստոլտենբերգը։ 2021 թվականի հունիսին Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրի Կուլեբան ասել է, որ Ուկրաինան անհամբեր սպասում է ՆԱՏՕ-ին անդամակցության գործողությունների ծրագրի ներկայացմանը 2022 թվականին։ Ուկրաինան հուսով է, որ 2022 թվականին Մադրիդում կայանալիք գագաթնաժողովում կհայտնեն ՆԱՏՕ-ին երկրի անդամակցության կոնկրետ ժամկետները, հայտարարել է Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավար Անդրեյ Յերմակը։ Նա ընդգծել է, որ այժմ դա իր երկրի համար կյանքի ու մահվան հարց է։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը Մադրիդում տեղի կունենա 2022 թվականի հունիսի 29-ից 30-ը։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարության մամուլի կենտրոնի հաղորդմամբ 2021 թվականին Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն ձեռքբերած օտարերկրյա քաղաքացիների շրջանում առաջատար դիրքեր են զբաղեցնում Հայաստանի, Ուկրաինայի, Տաջիկստանի, Ղազախստանի հանրապետությունների քաղաքացիները։ 2021 թվականի 11 ամսվա ընթացքում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն է ստացել ավելի քան 667,000 օտարերկրյա քաղաքացի և քաղաքացիություն չունեցող անձ, իսկ 2020 թվականի նույն ժամանակահատվածում 563,000 մարդ էր Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն ստացել, ասել են ներքին գործերի նախարարությունից։ Անցնենք մարզական լրահոսին և Ասպրամ Ավանեսյանն է ներկայացնում։ Էստոնիայի մայրաքաղաք Տալինում ընթացող Գեղասակի Եվրոպայի առաջնությանը Հայաստանը ներկայացնող զույգը ռիթմիկ պարից հետո վաստակել է 65.58-րդական միավոր և զբաղեցնելով 14-րդ տեղը իրավունք ստացել մասնակցելու ազատ ծրագրին։ 27 պարային զույգիտ եզրափակիչ փուլ են անցել 20-ը, ազատ ծրագիրը կկայանա այսօր։ Տղամարդկանց մենասակի ազատ ծրագրում հանդես է եկել Հայաստանի մյուս ներկայացուցիչը Սլավիկ Հայրապետյանը։ Ազատ ծրագրի համար Սլավիկը վաստակել է 100.900 հաղորդական միավոր, հայ գեղասահորդի միավորների ընդհանուր թիվը 167.84 հաղորդական է, նա եզրափակում է մրցաշարային աղյուսակը։ Գերմանիայի առաջնության 19-րդ տուրում Դորտմունդի Բորուսիան ընդունեց Ֆրայսբուրգին և առավելության հասավ 5-1 հաշվով։ Դաշտի տերերի կազմում երկուական գոլ խփեցին բելգիացի պաշտպան Տոմա Մենյեն և նորվեգացի հարձակվող Էրլինգ Հոլանդը։ Բորուսիան 40 միավորով երկրորդն է և 3 միավոր հետ է առաջատար Բավարիայից, որը մեկ հանդիպում քիչ է անցկացրել։ Ֆրայսբուրգը 4-րդ տեղում է 30 միավորով։ Ֆուտբոլի Անգլիայի Պրեմիեր լիգայի 22-րդ տուրում չեմպիոն և առաջատար Մանչեսթեր Սիթին այսօր կընդունի Չելսիին։ Մանչեսթեր Սիթի-Չելսի հանդիպումը կմեկնարկի տեղական ժամանակով ժամը 16:30-ին։ 21 խաղից հետո Մանչեսթեր Սիթին 43 միավորով գլխավորում է մրցաշարային աղյուսակը, Չելսին հետ է 10 միավորով և երկրորդն է։ Թիմերը նախորդ անգամ հանդիպել են ընթացիկ առաջնության առաջին շրջանում, Լոնդոնում Չելսին պարտվել է 0-1 հաշվով։ Իտալական Ջենոան գլխավոր մարզչի պաշտոնից հեռացրել է Անդրեյ Շևչենկոին, հաղորդում է ակումբի մամուլի ծառայությունը։ Ուկրաինացի մասնագետը նշանակվել էր 2021 թվականի նոյեմբերի 7-ին։ Այս ընթացքում թիմը 11 խաղում տարել է միայն 1 հաղթանակ, 3 անգամ խաղացել է ոչ ոքի, գրել 7 պարտություն։ Շևչենկոյի պայմանագիրը նախատեսված է մինչև 2024 թվականի հունիս։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնում են, որ բքի ու ցածր տեսանելիության պատճառով փակ է Արցախը Հայաստանին կապող Գորիս-Երևան ավտոճանապարհը։ Նախարարության հաղորդմամբ Վայոց ձորի մարզի Սարավան-Սարալանջ ճանապարհահատվածը միակողմանի երթևեկելի է։ Սարավան-Զանգեր ճանապարհահատվածում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Եվ վերջում ցանոթացեք եղանակի տեսությանը։ Արցախի հիդրոթերևութաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի անպամացություն, սպասվում է ձյուն։ Վարկյանում 2-ից 5 մետր արագությամբ հյուսիս-արևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը՝ գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 3 աստիճան տաքություն։ Արցախի հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի հունվարի 15-ի հիմնական թողարկումներ։ Տաղավարում աշխատեց Էրիկ Հակոբյանը, ռեժիսորական վահանակի մոտ Կարինե Հայրապետյանը։ Մեզ կարող եք հետևել 102 և 3 հաճախականությամբ, ինչպես նաև Արցախի հանրային ռադիոյի Facebook-յան էջի ուղիղ միացմամբ։ Բարին ընձեզ։